Առաջին ծրագիրը շարունակում է ATV ուղի եթերում սիրելի հեռուստադիտողներ, մենք նույնիսկ հասցրեցինք վայելել մեկ բաժակ սուրճը, պատրաստել նախաճաշ, իսկ հիմա եկել է ճիշտ ժամանակը, որպեսզի ներկայացնենք մեր հյուրին։ Ինչպես արդեն մեր հեռուստադիտողներին ասացինք, ծվի դեղնուցը կսել ենք, քունջուտ ավելացրել և դրել ենք ջեռոցում։ Մեծ հույս ունենք, որ մեր գործընկերները բարի կգտնվեն և ճիշտ ժամանակին ջեռոցից կհանեն նախաճաշը, որպեսզի այն չվառվի և լավ տեսքով ձեզ ներկայացնենք, իսկ հիմա և ինչու ոչ կհյուրասիրենք նաև մեր հյուրին, իսկ մեր հյուրը արդեն տաղավարում է, ռեփեր, հասարակական գործիչ Դավիթ Աղաջանյան, N374, ավելի հայտնի է հենց այս նիքնեյմով։ Բարի լույս։ Շնորհակալություն հրընկալվելու համար։ Մերսի հրավիրելու համար։ Առաջին անգամը չէ Դավիթը, Դավիթ ասեմ, չէ՞, թե նեյ ասեմ։ Չէ, Դավիթ։ Հա, շատ լավ։ Առաջին անգամը չէ Դավիթը մեր տաղավարում, ունեցել ենք առիթ նրա հետ զրուցելու, իր գործունեությունից, տարբեր պրոյեկտներից, որտեղ նա ներգրավված է, այսօր էլ խոսելու թեման հետաքրքիր է։ Կարծում եմ 3 մայիսի 11-ին Խնկո-Ապոր գրադարանում տեղի ունեցավ վարպետության դաս, մաստեր կլաս, ինչպես ասում են, երեխաներ էին այնտեղ հրավիրված, խնդրեմ, մանրամասներ ներկայացնենք, նախ ռեփը և գրադարանը ուզում ենք հասկանալ, ինչ ձևով են նրանք համատեղվում, ինչու հենց այդ վայրը ընտրվեց։ Եթե ասեմ նրա մասին, որ ինչ կապ ունեն ռեփը և գրադարանը, իրականում շատ մեծ, որովհետև հիփ-հոպը ընդհանրապես որպես հասարակական շարժում է ձևավորվելի սկզբանե, բացի ժամանցային ձևաչափից, այսպես ասած, արդարության խոսք, տարակարծություն և այլն և այլն։ Ու որպեսի այդ խոսքը որպես պոեզիա երաժշտության վրա, այսպես ասած, ժամանակակից ֆորմատով լավ հնչի և գրավիչ լինի, պետք է ինչ-որ բացի տենց, ոնց ասեմ, ինչ-որ հիշվող կրկաներքերից և այլն, պետք է լինի ինչ-որ ինտելեկտուալ բան դրա մեջ, որովհետև եթե տենց անգրագիտություն լինի, մարդիկ ուղղակի չեն ուզի լսեն և դրան լուրջ չեն վերաբերվի։ Ես հավաստիացնում եմ, որ անգրագիտություններն է շատ նամ լսվում է, բայց ամեն դեպքում համարենք սա որպես ավելի ճիշտ տարբերակ, էլի, այսինքն ցանկալի է, որ ընդհանրապես բոլոր մարդիկ երկարվեցի գրագետուղություն համար։ Այո, լինեն ինտելեկտուալապես զարգացած, դա մեկ։ Իսկ ինչ կապ ունի կոնկրետ սա, ես տարբեր տարիներին, հիմնականում Մոսկվայում եմ ապրել ես վերջին տարիները, այնտեղ եմ սա կազմակերպել, հետո ես ձևաչափը բերեցի Երևան, որովհետև ինքը շատ լավ բան է, լավ ազդեցություն ունի դրական իմաստով, և երեխաների մեջ այդ, սենց ասեմ, էլ ինչ-որ կրեատիվ, առաջնորդային leadership skill-երը, այսպես ասած, ընդունակությունները ի հայտ է բերում, ցույց է տալիս, որ ով ինչ կարող է, ինչ-որ խաղերի ձևով և այլն և այլն։ Իսկ տարբեր դպրոցներում անելուց հետո տենց համատեղ աշխատել էինք արդեն Խնկո-Ապոր գրադարանի հետ, իրականում 2020 թվականի պատերազմի ժամանակ իմ նախաձեռնություններից մեկի շրջանակներում իրենք ոնց որ մեր գործին կամավորագրված մարդիկ էին թիկունքային աշխատանքում, շատ լավ աշխատեցինք ու արդեն այդ ընկերական ջերմ հարաբերությունը կար։ Որոշեցինք այս բանը փորձենք, իրենք հրավիրել էին Ռաֆու դպրոցից 3 դասարաններ, ես էլ դե սենց ասած ամեն մաստեր կլասի հետ ավելի զարգանում եմ, որովհետև շփվում եմ անընդհատ տարբեր տարիքի երեխաների հետ, ընտիր անցավ, բոլորը գոհեին, որ հազիվ մի ձև երեխեքին ասինք, երեխեք ջան, պետք է գնանք, բան տես, 45 րոպե էր նախատեսված, մոտ 2 ժամ տևեց։ Հրաշալի, պատկերացնում ես ինչ հետաքրքիր է եղել երեխաների համար, որ նրանք այդքան որոշել են մնալ։ Ես առաջարկում եմ այսօրվա եթերի ընթացքում փոքր ստանդարտներից դուրս գանք, այդ մինիմալ մաստեր կլասը մեզ մոտ անենք, ինչ որ հանձնարարություններ եք տվել երեխաներին, պետք է կարդան, չգիտեմ, մենք կարող ենք այդ պրակտիկան օգտագործել մեզ մոտ, տեսնենք ես ու Դիաննա կարող ենք ընդհանրապես կարդալ։ Խնդիր չեմ տեսնում, պարզապես երևի լավ կլիներ, որ մինչև եթեր մտնել այդ հանձնարարությունը տվեր, հա, որ ասացի այսպես միանգամից չես հասկացում մեր ունակությունը։ Երկու բառով պատմեմ ինչ է դրա մեջ մտնում, որ հասկանանք, եթե կարողանանք, գուցե անենք, ուղղակի գիտեմ ուղի եթերում ենք, էլի հիմա ամեն դեպքում տենց։ Նայք, առաջինը ստանդարտ էսպես մի փոքր հիփ-հոպի պատմություն, որտեղ է առաջացել, ինչպես է զարգացել և սփռվել ամբողջ աշխարհում, որ այսօր մենք Երևանում ձեր հետ խոսում ենք ռեփ հիփ-հոպ երաժշտությունից, դա մեկ։ Երկրորդը, ավելի շատ մենք արդեն մի անգամ դրա մասին խոսել ենք, ասենք ռեփի մեջ, ասենց ասած, ինչ ուղություններ, որպես ուղությունից բացի, որպես ասենք իր ընկալումը որպես սպորտ, այսինքն մարզանքներ, վարժություններ, ոնց որ օրինակի համար դերասանները անցնում են բուհերում բեմական խոսք,
Voi ști, în tarcven, ai comunicat sven, ai spus asaț, idar het, hamate, așhata, hamagorța accent, ai. Uinke șat, sens asaț, așhata, bana, ele, vor te smis, mi-am camit, o smis, erehe, cova, zirava, ca sens, mi-am ingropei, în cota, am vomen, ce în carumbon, mechel, mi-am camit, și vor mechel, ihai te galis, vom să-l hasar, că te-am camit, ce în activista. Ai, ai, ai. U amena care vor vor testul meu să-i rehanere vom ținele, în șor aranz nahanzi, aranz bani, sunt zidale, mi-am camit, aș hatu men. Ui rang pet că gren, asem cu utista asna veți toh, et BTV-ra, în șor bani, ies asma, de zer cochere na e kinchec test, nu ban. A, pastor, ieri aș fi tine, asta pet că e inchin, nu pet că muzică mi-a asta. Da, nu sunt ca, nu sunt ca, ca asma chiar pentru că am pes. Gitec vorner, și atâta valoră să stiți a omei, urmăn, miște atenți linum hamaria, ele hecă banii nanul, urmăn, el da sa tu ia omne intă. Vor merge da sa tum bereți mes ban inți de tenținer ca să le în vor pe sa să că îngorțiști David Ava ce ne-am bani, te spaști un acan, arte în mija mi me ce felul ță tăi, ans repum grele în pangena lui în da voi rep master clasic. Ai sunt când duc asca în gheațele în aia. Este masă, un meg jamu, meg vor ier pe chiar ce în tesel, et can mi-am camit, et amenince mes mi-ați rez. Verciumel, e sa în cam vană pat, nu-mi cam vor ere ca era. Mețele aveli, tens gradarne, aș ca tachi snere de proții, ians das hic ban, spune, ba, mezi în ci ce tăveți, da, smenchele în cuzum, venche cu zeng masna, acțeng, bateli, verciun, batele în idar de mare, lele, ai sing în tens, aha. Nu tens, ai sing în nini scavac seri în diner, ca să știi, da, vor pe să spese să-ți jaman țain, et bon, să se met recreation, vor arăți fața ele, arămăți în iercărnerul. Înțeles, jamanții mijloțov, martcanți, vera, lițca, lițca, tapelu, e vaile. Dacă nu pata că hența aia, e da, vor te, vor marti gândmeni și parcum, în scarul să le înnăstă un ban, de la pe spană. Vor el cu jam, marti cu vaki, în tir la Madrucean Mecen, ușat origină. Oamenii care vor, ieri, hanerea este cu nevcă, dar vom pe lanșetneriți. Da, în cartea cu oamenii care vor, nu vor ca oameni. Mai că era fost în Mecen text, gărum, voi social media. Așa că nu e nu vor stat fele acest mod. David, țel planării meci ca naiev, marzerit ieri, haner berel, e ne gravel, ai să da hagăți meci, a inci pe să ai tamene pe carvi, e vor marzerit pe că gan ieri hanere. Era ca nu mi bar, n-a hadă să-mi pasem, te inci pe să mi-t că ți-achezi. Talbert, talneri, în mod iot, ut, tali arten, e n-aș avea nici un pic de avere, dar Albert de prosnerum, așa că te-ai încântrat nerum, și atâta mai mult marzerum, baiți aveli și atâta smer da sa can, avan da can, imas tov, așa că uite, imas in ișor da sa hoț suner, hamboven, genacel, Albert volor, neri, nerkați și neri edban, uite ca pe de talnerov e relen. Uhima vor testul sa Yerevanum șat la vașcat mai repede zeva ceapă, uma arzerum el șat șat Yerevaner cam, vor ies miști arcin arțeris mai că vor testul, mă spun Yerevaner. Tu Yerevanum o viagele zer barta, ca să-mi patke se cavă cu ele, ca să-mi veți da să rancai de proțum, el Yerevan i pești de kitchen Yerevan, mi hisun Yerevan, carasun Yerevan. Întanul de proțim a sine hosta. Ha, întanul de proțim, vor Yerek Chors da să ran, iar heten sovorul. Mă spun sau Yerevanum, eu Yerevanum viagel, Yerek cu Yerek Hokim Arten barta, sunt Yerresuniți. U հասկանում ես, որ սա մեզ բացել է, պետք է լրացնել, նաև ինչ-որ օժանդակ էլ լրացնելու։ Ու տենց միտք ծակեց, որ բացի նրանից, որ մենք ենք գնում, երեխաները, ուրեմն երեխաներին բերենք Երևան, բայց ոչ միայն, ասենք, ասած ռեպի հետ կապված, մի հատ ինչ-որ մի Պրոմիտասի անվան Պանթեոն, Ծիծեռնակաբերդ, Մատենադարան, ինչ-որ մի գոնե խորհրդանշական վայր, որ այդտեղ ինչ-որ կարելի է պատմել, փոքրիկ դասախոսություն անցկացնել եւ այլն։ Հետո երեխաները գնում են, ճաշում են բան, որ մենք չանգստանան, ու արդեն երկրորդ ձևաչափը, այսպես ժամանցային հիփ-հոփի հետ կապված բան, ու արդեն ճանապարհում ենք։ Հիմա այս մայիսի պայմանական այս պայն երկու դպրոցների հետ պայմանավորվածություն ունենք, մոտ կարծում եմ այսի 20-ին պետք է լինի, մի օր էս կոմենքում, շաբաթ-կիրակի ենք ընտրում, որպեսզի դասի չլինեն։ Ու արդեն առաջինը սկիզբ առնի, այնպես 2-3-3 դպրոցներով ենք բերելու։ Ամենակիչը պետք է ամիսը մեկ անգամ անենք։ Այսօր եթե մեր հրաշալի նախաձեռնություն է, իսկապես ոչ։ Հետևել, այո։ Շատ լավ նախաձեռնություն է, բայց այստեղ հարց է առաջանում։
finanțavorum, որովհետև դա բավականաչափ ծախսերի հետ է կապված, երեխաներին բերել, տանել, հյուրասիրել, ճանապարել. Ինչպես ասում եմ, որն է ձեր օգուտը այս դեպքում? Այսօր բոլորը շատ զբաղված ենք, պետք է դրա համար շատ ժամանակ ծախսել, խնդրեմ։ Կոնկրետ հովանավոր չունենք, այսպես ասած, ունենք գործընկերներ, պարբերաբար միանում են, ես էլ ունեմ մի փոքր թիմ, այսպես ասած, ամեն նախաձեռնության ժամանակ իշխոր մի քանիսը առնվազն ինձ օգնում են, իրար հետ մեր, այսպես ասած, մեր վարձակազմ գումարը դնում ենք դրա մեջ։ Այդպես շահը, եթե խոսում ենք շուտ ֆինանսական բանշահից, չկա դեն շահ։ Եթե խոսում ենք նույնիսկ կարող է մարդիկ մտածեն ինչ-որ քաղաքական եւ այլ բաներ, ես այդ բաների մեջ տենց ասած չկամ էլի, այսինքն ինչ-որ մի տեխնազություն չեք դնել էլի հետո։ Դե հիմա որ այսքան տարի սրանով զբաղվում եմ, չեմ արել, չգիտեմ, 5-10 տարուց ինչ կմտածեմ։ Ամեն դեպքում չի բացառում։ Ես բա, չէ, դա չեմ բացառում, դուք էլ չեք կարող բացառել։ Ոչ, ես բացառում եմ շատ։ Բայց ուզում եմ ասեմ, արդեն այս տարի 9-րդ տարին եմ հասարակական ակտիվ գործունեության ու ես տենց բաների մեջ տենց չեմ մասնակցել։ Դա շատ լավ է, բայց ես չեմ մասնակցել պարզապես։ Այդպես։ Մենք էլ ոչ մի քաղաքական ոչինչ էստեղ չենք տեսնում, Դավիթ, ու իսկապես շատ ողջունելի է, որ նման նախաձեռնություն ունեք։ Բայց ինչ որ մի բան պետք է, չէ՞, մարդը ժամանակ է ծախսում այդքան։ Գիտեք, եկեք ասեմ, բարի գործ անելու համար։ Գիտեք ինչ, բարի գործ, բարի գործ այդ մի քիչ բարձր է հնչում։ Եկեք սենց ասեմ։ Ես որ փոքր էի, մենք երևի մոտավոր մի տարիքի ենք երևի մենք մեծացել ենք այդ Երևանում, ես Երևանում եմ մեծացել, այդ 8 տարիների իմ բան, ասենք իմ առաջին երկու դասարանները մոմի տակ եմ դասարել եւ այլն եւ այլն, այսինքն դա իրականություն էր, մենք չենք գնացել էլի երկրից, ու այն ժամանակ ես հիշում եմ էլի, որ այտենց տխուր էր կյանքը ահագին, բարեկամություն բան կար, բայց տխուր էր կյանքը, ու ինձ ինչն էր էլի, ինչ որ կյանք տալիս ապագա, որպես ասենք հայտնի ֆուտբոլիստները, հայտնի ինչ որ երկիշներ կամ ինչ որ մի դերասան, չգիտեմ, այնտեղ Ռոնալդո, Զիդան կամ չգիտեմ Ջեկի Չան, հիշում եք հավաքում էին պոստերները հավաքում։ Հասկանում եք, չէ, այսինքն երբ որ դու տեսնում ես, որ ինչ որ մի մարդ կարողացել է ինչ որ մեծ բանի հասնի, ու տեսնում ես մի փոքր ավելի մեծ, քան դու քո արժե ես տեսնում, բայց դա ընդհանրը հերոստացույցի այն կողմում էր։ Իսկ այս դեպքում երեխաները, ովքեր ասենք մեծացել են սարերի մեջ, որ դպրոցի պատուանից նայում ես սար, այն մյուս կողմից նայում ես սար, ամբողջ սար, ինֆրաստրուկտուրա չկա, տրանսպորտ գրեթե չկա։ Շատ լավ է, մաքուրոց։ Չէ, շատ լավ է, բայց դժվար է այդտեղ ապրել, հասկանում եք, էլի, հա։ Ու մեկ էլ երեխաները գալիս են Երևան, տեսնում են ինչ-որ մի հայագետի, մի բանասերի, մեկը պատմում է Ալեքսանդր Թամանյանից, մեկը Կոմիտասից եւ այլն եւ այլն, ու երեխեքը սկսում են ավելի մեծ մտածել, հետո մի հատ էլ հիփ-հոփի մասին ենք խոսում, բան, ու իրանք այդ ամեն ինչը իրականում տեսնում են, ու ուզում են, շատերը կուզեն իրենք էլ ինչ-որ այդ ճանապարհը ունենալ։ Դա զարգացածության համար իսկապես որ հիմնականում դրա համար է արվում։ Այո, համանապակումներ շատ կան գյուղերում, որը որ իսկապես դա ասած որ գային օրը, երբ գյուղերում մարզերում բնակվող մեր երեխաները ունենան բոլոր պայմանները հնարավոր, եւ չորոշեն մի օր թողնել իրենց սննդավայրը գնալ, բայց սրա հետ մեկտեղ նաեւ պետք է ունենան հնարավորություն անընդհատ տեղեկացված լինելու, անընդհատ մշակութային կյանքի մեջ լինելու, եւ հենց այս առումով շատ կարեւոր նախաձեռնություն է, եթե մենք էլ ինչ-որ մի բանով կարողանանք օգտակար լինել այս նախաձեռնությանը սիրով, Կովկասը համապայման կդիմեն։ Այո, եւ նորից անդրադառնանք ձեր գործունեությանը, նախորդ անգամ երբ հյուրընկալվել էիք, պատրաստում էիք համերգի հետաքրքիր ֆորմատով, առաջիկայում սպասվում են էլի համերգներ, համագործակցություններ, եթե չեմ սխալվում, ռուս գիտարահարի հետ էիք եկել, այո, գիտարահարի հետ էիք եկել։ Խնդրեմ, այս ակումբային տարբերակներով համերգներ էլի լինում են։ Հա, այդ մեր վերջին եթերից հետո 6 կամ 7 համերգ հաստատ ունեցել ենք, ընկերս որ ազգությամբ ռուս է ու գիտարար է, ինքը մեր բենդի մշտական երաժիշտներից է, մենք բենդով ենք մեծ մասը։ Հավիրյալ չէ, հա։ Այո, չէ, մենք մեր խմբով ենք հանդես գալիս, այսինքն ռեպը կենթանի ենք կատարում, եւ հիմա այո, սպասվում են մայիսին վերջ պետք է լինի 1-2 համերգ, հիմա ուղղակի օրերը փոխվածությունների մեջ ենք, այո, եւ հունիսին այլի ունենք։ Դավիթ, ընդհանրաբար բարերը ռեպի դուք եք գրում։ Հա, բարերը ես եմ գրում, երաժշտությունը տարբեր հետաքրքիր եւ նաեւ ճանաչված մարդկանց հետ եմ անում։ Այ հետաքրքիր այդ բարերը, որ գրում եք, ինչի՞ց եք ներշնչվում, ո՞ն է այդ դրդապատճառը, մուսան։ Կյանքի փորձը իմ եւ իմ ծանոթ մարդկանց, այդպես ասեմ, ավելի շատ իմ ոճը մի քիչ ավելի տենց, եթե ֆիլմի բանով նայենք, ինքը դրամատիկ է ավելի։ Դե մեջը մի քիչ հումոր կա, ամեն ինչ էլ կա, բայց ավելի դրամատիկ
bani mece, eli, voci mecea, vor pe poezia, jamana ca kits. Voci și înci fumem talber, parcă suntem vor în harvicac, ne rumem tez mezat, el te hima es pahin, vor anantat informi, heta kerkir banca, vor un martcan, șat uzume, ardia cane, ev caile, înșor, ore mi bangele, letra masin. E na canum da. Naif, iată ce am scălvum anglele nu vei extrata gurțul. Anglele nu. Copa cu tine ce gaf? Haieren în chanțan ca în oameni ai nevoie. Haieren, ușatem gerum, băt, as, ies asociez gerum, am avut lichat în era para ca josa can hot vasne, e valen, e valen. Orovete, de a se le iarte în anțalan cam. Mi-ate, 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 ես մեկ-մեկ լսում եմ լավ երգեր շատ կան, ուղղակի ինքը ռեպը ինքը փողոցային երաժշտություն է, մի հատ sense բան ասեմ, էլի թող ինձ մեր հանրությունը ների, բայց ես այսքան տարի ես եկել եմ այս եզրակացության, մեր Հայաստանի ոնց ասեմ առօրյա լեզուն, որով մենք շփվում ենք խոսակցական, բայց եկեք լայն հասարակությունը վերցնենք, ոչ թե ասենք ավելի տենց կրթված բան ցենսով, ընդհանուր լայն հասարակության շփման լեզուն շատ ավելի շատ հեռացած է գրական լեզվից, քան օրինակի համար ռուսերենը, օրինակ ես ռուսերեն ռեպ եմ գրում, ինքը չի հնչում տենց ահավոր գրական բառերով եւ այլն, բայց իր մեջ ոչ մի գրեիկություն չկա, իսկ եթե մենք հայերեն ռեպ ենք գրում, այսպես ասած խոսակցական մի քիչ ժարգոնային ձևով, ինքը այսպես թե այնպես մեջը գնում են ռուսերեն բառեր, շատ կներ եք էլի, կակրազներ, ոբշումներ եւ այլն բաներ, եւ ինչպես ասած թուրքերեն բառեր, որոնք չեմ էլ ուզում հնչեցնեմ, չեմ ասում բոլորը այդպես են, բայց կամ հնչում է չափազանց գրական ու մարդկանց ականջը մի քիչ ծակում է, ոչ բոլորի, շատերի, կամ էլ հնչում է շատ ավելի տենց գրեր, այս բանը ես չեմ ուզում դրա մեջ մտնեմ, այն օրը էդ էլ ասեմ ու վերջ, էլի, որպես շարունակություն, այն օրը մեր ռեպեր ընկերներից մեկը, որը տենց ճանաչված ռեպերներին ինտերվյուները նկարում, ինձ էլ էր հրավիրել, նկարում ենք, ու ես փորձեցի տենց սենց ասած շատ խոսակցական հետ լինեմ, որպեսի ռեպերներին էլ ավելի հաճելի լինի լսել, ու հետո որ նայեցինք ձայնագրությունը, վաճ էր, բայց իմ դուրը այդքան չեկավ այն բառապաշարը, որով ես խոսում եմ, ես կարող եմ այնպես խոսամ դուրս ինչ-որ ընկերներից այդ մասնավոր տղերքով սենց ասած, բայց ես չեմ ուզի հանրային իմ խոսքը այդպես հնչի, բայց ասում եմ հայերեն ռեպում շատ լավ արտիստներ կան, տաղանդավոր եւ շատ լավ երգեր կան, ուղղակի ես փոքր զերծ եմ մնում դրանից, այդքան բան, բայց ստեղծագործում եմ ուրիշ ոճի մեջ հայերեն։ Շնորհակալություն Դավիթ հետաքրքիր զրույցի համար, 3-3-4 հազարական գործիչ, ռեպեր, սիրով սպասում ենք էլի մեր տաղավարում, տարբեր գործունեությունների մասին, ձեր ծրուցերը եւ համերգների մասին ծրուցերը։ Շնորհակալություն, շնորհակալություն, այսպայն հարգելի հեռուստադիտողներ, գովազդ եմ եթերում, տեղափոխվենք խոհանոց եւ վերջնական մատուցած տարբերակով ներկայացնենք այսօրվա նախաճաշը։